Բարև ձեզ, եթերում Արարատ Բանկ Նյուզն է։ Այսօրվանից Արարատ Բանկը եւ Հայկական ավտոմոբիլային ակումբը ներկայացնում են նոր համատեղ Արկա պլաստիկ վճարային քարտ։ Այս նոր քարտատեսակը ներառում է միանգամից երկու գործառույթ։ Արարատ Բանկի վճարային քարտ լինելուց բացի այն հանդիսանում է Հայկական ավտոմոբիլային ակումբի անդամության քարտ։ Քարտը ձեռք բերելու համար պետք է մոտենալ Արարատ Բանկի ընկած մասնաճյուղ կամ գլխամասային գրասենյակ, ներկայացնելով անձնագիր եւ սոցիալական քարտ եւ համապատասխան վճարը կատարելով հնարավոր է դառնալ քարտապան։ Ինքը բավական մեծ արտոնություն է տալիս, առատություն է տալիս հաճախորդներին, այդ թվում բավական լայն զեղչային ցանցից օգտվելու հնարավորություններ, գումարի կանխկացում Արարատ Բանկի բանկոմատներում եւ կանխկացման կետերում լրիվ անվճար է եւ արտոնությունները, որոնք կապված են, որ տրամադրվում են Հայկական ավտոմոբիլային ակումբի կողմից։ Հայկական ավտոմոբիլային ակումբը աննախադեպ ձեռնարկել է ծառայություն Հայաստանում, որն առաջին անգամ է, դա անվճար սպասարկումն է ճանապարհին ավտոմեքենաների եւ վարորդների։ Եթե ճանապարհին Հայաստանում, Լեռնային Ղարաբաղում կամ Վրաստանում խափանվել է ձեր ավտոմեքենան, լինելով մեր անդամ, դուք ստանում եք անվճար ծառայություն։ Եթե մեր մասնագետները, որոնք շուրջ 80 հոգուց ավել են, Հայաստանում մոտենում են մեքենային մինչև 30 րոպե ընթացքում րոպե եւ մատուցում են ծառայությունը, փորձում են լուծել հարցը տեղում։ Եթե հարցը լուծվող չի, ապա մեքենան տեղափոխվում է քարշակ ծառայությունը օգտագործելով կամ մեր կողմից ցուցանշված վայր, որտեղ մեքենան կարող է սարքվել, կամ քաղաքացու կողմից։ Այսօրվա համար այսքանը։ Ցտեսություն։